Հարաբերության նախագահ Արմեն Սարգսյանն այսօր ընդունել է հունիսի 25-ին կայանալիք արտահերթ խորհրդարանական ընտրություններին դիտորդական առաքելություն իրականացնելու նպատակով Հայաստանում գտնվող ԵԱՀԿ խորհրդարանական վեաժողովի պատվիրակությանը ԵԱՀԿ խորհրդարանական վեաժողովի փոխնախագահ Մարգարետա Սեթերֆելդի գլխավորությամբ։ Հայաստանի նախագահը բարձր է գնահատել ԵԱՀԿ խորհրդարանական վեաժողովի արագարձականքը դիտարկելու հունիսի 25-ին կայանալիք արտահերթ խորհրդարանական ընտրությունները։ Դիտորդական պատվիրակության անդամները Հարաբերության նախագահին են ներկայացրել առաքելության մանդատը եւ ընտրական գործընթացի վերաբերյալ իրենց դիտարկումները։ Կարևորելով հասարակական համերաշխությունն ու երկրիկայունությունը, նախագահ Սարգսյանն անթույլատրելի եւ անընդունելի է համարել ատելության կամ թշնամանքի առավել եւս բռնության ու սպառնալիքի կոչերը եւ նշել, որ քաղաքական ուժերն ու գործիչները պետք է ձեռնպահ մնան այդպիսի գործելակերպի։ Զրուցակիցները նշել են, որ ակնկալում են արդարազատ ու թափանցիկ ընտրություններ։ Եվրամիության դեսպան Անդրեա Վիկտորինի նախաձեռնությամբ 2021-ի հունիսի 17-ին ՄԱՍՑ Հայաստանի, Օքսիջեն Հայաստան հիմնադրամի եւ երկու տեղական դիտորդական խմբերի ականատես դիտորդական առաքելության եւ անկախ դիտորդի ներկայացուցիչները հանդիպել են ընդգծելու Հայաստանում ժողովրդավարական ընտրական գործընթացների ամրապնդման գործում Եվրամիության կարևոր ներդրումները։ Կազմակերպությունները Եվրամիության ընտրական ֆինանսավորման հիմնական շահառուներն են, նրանք տրամադրում են տեխնիկական ընտրական օժանդակություն եւ աջակցում են քաղաքացիներին տեղեկատվության եւ մասնակցության հասանելիությունը ապահովելու գործում։ Հույս ունենք Հայաստանը կղեկավարի համագործակցության պատասխանատվության եւ փոխադարձ հարգանքի ոգով ես կոչ եմ անում ընտրություններում ներգրաված բոլոր շահագրգիռ կողմերի, նրանց աջակիցներին եւ բոլոր նրանց, ովքեր օգտվում են ԶԼՄ-ներից եւ սոցիալական մեդիայի ցանցերից, ավելացնել ջանքերը նպաստելու, որպեսզի հունիսի 25-ին հաղթանակի ժողովրդավարությունը հայ երեխաների ապագայի համար, հայտարել է Եվրամիության դեսպանը։ Մենք կոռեկտ չենք համարում խառնել Լեռնային Ղարաբաղին վերաբերող հարցերը եւ երրորդ երկրների հետ Ադրբեջանի երկկողմ հարաբերությունների թեմաները, այս մասին հայտարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան, մեկնաբանելով Թուրքիայի նախագահի այցը օկուպացված հայկական Շուշի քաղաք։ Հենց այս տեսանկյունից ենք մենք դիտարկում Ադրբեջանա-թուրքական վերջին շփումներն ամենաբարձր մակարդակով։ Մենք ելնում ենք նրանից, որ տարածաշրջանում երկկողմ կապերն, այդ թվում ռազմական գծով, չպետք է կառուցվեն այլ պետությունների դեմ։ Մենք վճռականորեն աջակցում ենք այն քայլերին, որոնք ուղղված են Երևանի եւ Բաքվի եւ Երևանի Անկարայի միջև երկխոսության կարգավորմանը։ Հարավային Կովկասում փոխգործակցությունը պետք է զարգանա բարիդրացիության սկզբունքների հիման վրա, հաշվի առնելով եւ հավասարակ շռելով տարածաշրջանի բոլոր երկրների շահերը, ասել է նա։ Այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատարին ուղղված գրավոր նամակով են բարձրացրել Եվրոպական դատարան միջպետական հրատապ գանգատ ներկայացնելու հարցը կապված Ադրբեջանի զինված ուժերին, Հայաստանի Հանրապետության գյուղերի հարևանությունից եւ համայնքների միջև ճանապարհներից անապահ հեռացնելու եւ անվտանգության գոտի ստեղծելու հետ։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Նամակում նշել են, որ մարդու իրավունքների պաշտպանը կառավարությունը կտրամադրի հավաքագրված ապացույցները, որոնք հաստատում են Եվրոպական կոնվենցիայի խախտումները եւ հիմնավորում անվտանգության գոտու հրատապանաժեշտությունը։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Ժնևում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպումից հետո նշել է, որ կարդացել է Պուտինի մասին կենսագրական մի քանի գիրք, ինչպես նաև Ռուսաստանի Դաշնության ղեկավարի գրած տեքստերից շատերը։ «Ես նրան ասացի, որ կարդացել եմ գրեթե այն ամենը, ինչ նա գրել է, նրա ելույթները, որոնցով հանդես է եկել, կարդացել եմ նաև մի քանի լավ կենսագրական», ասել է Բայդենը։ Իր հերթին Պուտինը, խոսելով Միացյալ Նահանգների հետ հարաբերությունների հեռանկարների մասին, մեջբերել էր դասական գրող Լև Տոլստոյի հայտնի արտահայտություններից մեկը, նշելով, որ նման իրավիճակում ընտանեկան վստահություն չի կարող լինել, սակայն դրա նշույլ ներարկայծել են։ Ֆինլանդիայի հետ խաղում տեղի ունեցած հայտնի միջադեպից հետո դանիացի կիսապաշտպան Քրիստիան Էրիքսենի կյանքի համար պայքարող UEFA-ի գերմանացի բժիշկ Յես Կլայնֆելդը խոսել է ֆուտբոլիստի առաջին խոսքերի մասին, երբ վերջինս բացել է աչքերը։ «Մոտ 30 վայրկյան անց խաղացողը բացեց իր աչքերը և ես կարողացա խոսել նրա հետ, դա շատ հուզիչ պահ էր, քանի որ առօրյա կյանքում նման արտակարգ իրավիճակում հաջողության հասնելու հավանականությունը շատ ավելի ցածր է. Ես նրան հարցնում եմ, դե դու մեզ հետ ես», նա պատասխանեց. «Այո, ես գրքին ձեզ հետ եմ, ես ընդամենը 29 տարեկան եմ. Ես 99%-ով համոզված եմ, որ նա կտեղափոխվի Հիվանդանոց և որ նրա վիճակը կայուն կլինի», նշել է բժիշկը։